Իհարկե նորից արցախյան զրույցներն է, եւ շարունակում ենք մունք խոսել բարբառով, շարունակում ենք ողջունել արցախցիներին, հու վեր ամեն մինը կյամա, յուրա գործի մասին ա պատմում, յուրա մասին ա պատմում, եւ միասին ստի փորձում ենք այդ արցախյան կոլորիտը պահպանենք, մանավանդ վեր ուղղակի սովորական հիշողություններով չենք կիսվում, այլ կոնկրետ գործնական քայլերով առաջ գնամ մեր արցախյան զրույցներ էջը։ Սոր անպայման պիտի անդրադառնանք այն կարևոր իրադարձությանը, վերը տեղի ա ունեցել նոյեմբերի 14-ից 17-ը Սանկտ Պետերբուրգում Ռուսաստանի Դաշնության մանկության տոն խորագրով միջազգային մրցույթ փառատոնին, վերը կազմակերպած էր Տրիումֆ արվեստի միությունը, մասնակցել են նաև Ստեփանակերտի Կոմիտասի անվան մշակույթի կենտրոնն ա մասնակցալ, ղեկավար Զարինե Բաբայանն ա ստեղ մեր տաղավարում, ինչպես նաև մասնակիցներից Վիլեն Զաքարյանը և Արմինե Գասպարյանը։ Սիրով ուզում ենք ողջունենք մեր հյուրերին, շնորհակալություն մեր հրավերն ընդունելի հետի։ Տեղեկատվությունը այնքան շատ ա սկզբից, վեր ստի արագ-արագ ասում, բայց հաստատ մխելապեն, ասալ չում մխելապեն կասատենք, թողա վեր մանրամասն ձեզ խոսիկ։ Ինչ կա, հունցուկ լավ եք ետ եկալ։ Բարև ձեզ, նախ և առաջ շնորհակալություն, որ մեզ հրավիրալաք և մեզ տեղոնիկ մեր պատմելի, մեր ուրախությունը կիսվենք։ Անպայման։ Մանավանդ վեր սորը նորից ինձ հետի մի հատ հետաքրքիր բացահայտում ալալ, վեր Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի հիման վրա ստեղծվալա հասարակական կազմակերպությունը, էլի Կոմիտասի անվան մշակույթի կենտրոն որպես, այսինքն, դպրոցը հանձնվում չի։ Մենք շարունակում ենք գործանելը և դուք հնարավորինս այս ինչ Աշոտ, պամուկ իրավունք ունիք հանձնենք։ Բացարձակ իրավունք չունենք, բայց դա ենթատեքստ ավ հարցարի, վեր դուք այդ պատասխանը տաք։ Համաձայն եք խոխերքը այդ խոսքի մեջ։ Իհարկե։ Իհարկե։ Շատ լավ։ Դե հիմա մի քիչ կոզին պատմիկ, հունց ա անցկացալ, ինչ ա յուր ներկայացրել այդ միջազգային փառատոնը, հունց ա անցկացալ և հունց եք անցկացրալի։ Սկսենք նրանա, ինչ ա ներկայացնում մեր հասարակական կազմակերպությունը, սա մեր շրջանավարտներն են ու մեր վերջի, սենց ասեմ, երեխաներն են, վեր մնացան կորիզը մեր ու պատճառը էն ա, վեր ուզում ենք պահպանենք մեր դպրոցի անունը ու հույսով ենք, վեր մի օր այդ դպրոցը ստեղծվել։ Վերաբեցվելու ա նորից ստեղ։ Ինչքան գիտում եք, վեր յոթ հատ համերգ ա ունեցալ արդեն Երևանում և որոշանք, վեր մենք արդեն ստեղից պիտի դուրս գանք, մեր անունը, մեր երեխաներին ավելի մեծ բեմերում և այլ երկրում նահաշտանք։ Եվ այդ Այդ նպատակը, այդ տրամադրվածությամբ։ Չէ, այդ ինիցիատիվան ես երմ կալա ինձ իրա ու խոստացա երեխաներին, որ քինանք մի մրցույթի մասնակցիկ, վերտե մեր ուժերը փորձելու ենք ուրիշ բեմերի վրա։ Եվ խոստումը կատարում։ Եվ կատարում։ Բայց սա առաջինը չի, առաջինն է, բայց վերջինը չի։ Էդ էլ խոստանամ։ Հիմա կոզիմ նաև խոխեք պատմին, հատա այդ բենից վեր արդեն գիտացալք, վեր կա, այդ խոստումը կատարվում ա, սոր էքյուց արդեն պիտի քինակ և ներկանաք Երևի անսպասելի ա, չէ՞, վրանցի։ Հունց ա լալ, ձեզետի ինչ ա լալ։ Ну, Վիլեն, սկսենք կզանա։ Շատ լավ ա ելալ, вообще, ուրախ ենք ելալ։ Դա իմ առաջին փորձն ա ելալ, ոնց արդ երկրում ինչ-որ մրցույթի մասնակցելը։ Պատրաստվել ենք մի ամիս պեն, ինչ-որ չափանք պեն ենք հրալ, վեր հսնենք լավ, լավ արդյունքների, հա։ Եկենք Պետերբուրգ, սաղս վստահ, ոչ մի կասկած ալ չի մեր հաղթանակի իրա։ Նվագեցինք ու գրավեցինք մեր առաջին տեղերը։ Ահա, հիմա էսա տեղերին էլ ենք անցկնան, իսկ Արմինեն ինչ կպատմե։ Արմինեն էլ ա առաջի փորձառությունը սա միջազգային։ Օնլայն մասնակցալ ենք երբեմն, բայց ֆիզիկապես, այո։ Ֆիզիկապես, հա, ուրիշ երկրում, բայց Երևան, Հայաստանում մասնակցեի սնքլա մրցույթների։ Վեր այդ առաջարկությունը ստացած մտավախություն այլ այլ մեջիդ, Լավ հարց կտվա Արմինեին։ Արմինեին ստի բան կվերկյաստի այս։ Դե մանրամասն պատմի Արմինե։ Ես սկզբից օզալ չունտի կյամ, ավելի շատ ասամ իմ քոլեջի տեսերավս պենանին, բայց հետո հասկացամ վեր ավելի լավա քեցալում։ Քեցամ դա հասկացա վեր արժեքին։ Առաջի օրն ասա, հա, ես փշմամ չում Ես փշմամ չում եկա։ Բայց դու ավելի շատ մտածած քոլեջի դասերին, թե մեջ ներքին հուզմունք հալա վեր վեր։ Մին ձևի վախալում վեր կարողա տեղ չփրդինք, բայց ավելի շատ տեղի հետ էլ չմտածա, ասամ մեր Զա Ռոբերտովնա նորան խոստումը կատարում ա, մստամա քաղաք նաշտա, այդ հնարավորությունը պես չթողին։ Լիցիր քրնեաս։ Եվ ոնց ա անցկացալ այդ մի քանի օրը։ այնտեղ, ինչ գրալ այդ մրցույթի ընթացքից լի, նաև ինչ ինքը փուլար փուլալալ, ազատ ժամերին ինչ հավաքել զբաղվելիս, հսցրալը քիչ թե շատ մեծ մշակութային շատ դիժեր ենք այդ մրցույթը մս ուդավացլալ վերքինանք, քանի որ ֆինանսական խնդիրներ ենք ունեցալ։ Ի սկզբանե ես դիմալում, մս մի հատ տենց խորհուրդ ունենք, միշտ Նվեր Սարգսյանա, Կրիստինա Չիչյաննա, Լյանա Ադամյաննա, վեր միշտ ուրասնը հետ խորհրդակցվում եմ, միշտ կիսվում ենք, միշտ յուր поддержка ենք անում, ու այդ առաջարկությունը վեր տուվալում, ողջունալան, ու մտածանք հունց անենք։ Տարբեր մեցենատների դիմալանք, նամակով, ֆինանսավորման հարցը պիտի լուծվելի, հա։ Ցավոք, երևի մստեղ տեղ չունենք ու ես որոշալ եմ մի հատ քերոստուղուն Ռուսաստան, որ գիտում վեր լավ շրջապատ ունե, զանգում եմ, ասում Անտոն պա, կարիս ես հարցավը ինձ մի հատ ուղղորդիս ու ասիս ինչ անենք։ Ինքը ասում է, էսա համտածիմ, մի ժամից ասում է, քեզ զանգելով ա Ռուբենը կպատմիս։ Ռուբենը զանգում ա, Ռուբենը ասում ա, զանգելով ա Դավիթը, Դավիթը էս մինը, ու սա մեծ տարածվում ա, ես էլ եմ Facebook-ում, սոցցանցերում գիրում, վեր մեզ այդ աջակցությունն ա պետքը, ու բարի մարդիկ շատ են գտնվում, վեր ֆինանսական հարցը լուծվում ա, ես երեխաներին ուրախացնում եմ, վեր խոխեք։ Սկզբից ասալ եմ, եթե հանկարծ մինին տոմսե չի հերիքի առնի կամ ինչ, ոչ մի նղանա, ոչ մյուս անգամ, ստի կամաց, կամաց, խոխորցը պտրստելիս մնա վեր հանկարծ, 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 վերջում տրալա վեր լուրանք էլ ենք կյամ, երկու դասատուն էլ մեր նվագակցողներն էլ ենք կյամ, 10 հոգավ մեր խումբավ, բոլորս գինամունք, տա ինձ էդի մի մծ առաջի հաղթանակս էդ այլա վեր ստացվալա վեր վեչ մի խոխին նղացնին։ Իսկ այդ մրցույթ փառատոնը ինչ էր այս ներկայացրավ, ինքը ինչի մրցույթ հալալ եւ ինքը մրցույթ փառատոնը վոկալնո-տворческий փառատոնա, ինքը ինստրումենտալն է տворчествի։ Հա, որովհետեւ Արմինեն որպես վոկալ, բայց Վիլենը եթե սխալ չեմ, վեր գործիքն ներկայացրավ ակորդեոնը։ Երևի տղան տղան պատմենք, ժամանակը քիչ է, խոխեկն կմիանան։ Ես դահլիճում ելա նստած, ուրանք լոզա կուլիսում ինգ մրցույթին ժամանակ ու խմբում սախ գիրում են Զառոբերտն հունցա վիճակը դասատունեն են, ծնողներն են, ին Ալբերտն ասում է, հունցա մեր կոնկուրենտներն ակորդեոնը տեղ շատ ա տարածված, հունցա մեր կոնկուրենտներ նկարանում ուղարկած հանգստած նստա։ Մերը լավն ա։ Չէ, օրի կոնկուրենտներին եմ նկարալ, ասում, հանգստած նստե, մերոնք լավը։ Էդ էլի։ Իսկ Վիլեն, դու ինչ կասես, քզետի հունցա անցկացալ այդ պահերը, այսինքն։ Կներես, Վիլեն, հինչն եմ ես պեն հրավեր, խոխորց պրոֆեսիոնալիզմը, вообще волнение չում տեսալ, ուրանք ինչքան ուրան վստահ, են ուրանց մնացածը են սուիցիցն են պեն անում, բայց մեր խոխեքը վստահ, դե ուրանց լավ, ինքն է սաղ սպիտակ սև հագած, ղաշանք սիրուն բոյա, даже են կարգի վեր уже ժյուր պենը հա, ասում են, բացու պեն мужчин белых черных, ասում են, սիրուն, ասում են, այսինքն տաղանդին կողքին տարբերվելիս ինքն է։ Տարբերվելի, ահա, вообще տարբերվան։ Վիլեն, դու հունց սիրան մտածել ես այդ բանը, դե օրինակ ասում են ծնողներ, մասնագետներ, վեն դա ակորդեոնը էլի փիշ չի տարածված ապեն, բայց քզետի հունց հարան ներքուստ։ Դու այդ վստահությունը Զառո Ռոբերտովնա պատմա վեր իլելա, բայց ներքուստ ինչ վիճակ ալա կողքը։ Ես զրա 100% վստահ եմ իլել։ Ես վստահ եմ լավ էր հղթելուգում։ Вообще մտածալ չում դրա մասին, վեճից չի լալ։ Այնքան ալ վստահ, վեր ժյուրին դուք եկա обсуждение, սաղ մինուսներն ասալ, եկանք, ես уже ուրանց իրա խոսում, ես մինստին նայում, նայում, ես ոնց է համաձայն չեմ, ես վստահ եմ ինձ իրա, ես վեր առաջի տեղ չնի Գրան-պրին ինի վեճ առաջի տեղը նա դպրնա, Վիլեն մտայմ, դի վստահ խոսում, չէ, ես վստահ։ Եվ արդյունքում Վիլենը ինչ տեղ ա զբաղեցրել։ Առաջի տեղ։ Առաջի տեղ։ Առաջի պատվավոր տեղ։ Շնորհավորում ենք։ Իսկ Արմինը իմ ասավ։ Էլի այդ նույն վստահությունն ալ էլ Արմինե մեջ։ Չէ, ես այդքան վստահ չեմ ելել։ Արմինը վստահ չլա, բայց լաուրեատ первой степени եւ հատուկ մրցանակ։ Ահա։ Իսկ այդ զգացմունքների այդ մասին ինչ կպատմես, վեր հենես էլ կուլիսներում, հետո դուս եկալ բեմ, տեսալ քո մրցակիցներից։ Հանգիստ եմ ելել, որովհետև հիմնականում մրցակիցներն մունք երեք հոգի ենք լավ վոկալ քեցած ու ավելի շատ մունք երեք սուրն տնք մրցալ։ Չէ, ակադեմический Էլի է ելել, բայց մեր պենավը, մեր ոճը ուրիշ է, մունք ավելի շատ ստի ասանք մեր մեջին ենք, հու վեր էլ տեղ բռնե, արժանի ենք ու լավ ալի ինեն վեր մեր խոխոցանա բռնան։ Իսկ նման մրցույթներն ինչա տամ քեզ, օրինակ, որպես մասնակից։ Այս առաջի անգամն ալալ, օրինակ, փորձ ա տվալ, հունց պիտի ինի իմ ժյուրին, իմ ռչիս նստած։ Ու դի շատ տարբեր պինելի, Արդեն գիտեմ, հետո էլ ում կարելու մասնակցիմ, վխլանչում այդ մեծ բեման։ Լավ, իսկ Վիլեն, քեզ ի՞նչ ա տվալ այս մրցույթը։ Էլի դրական փորձ ա տվալ, այլազգի մարդկացն հետ շփվալում, հետաքրքիր ա, այլ իրանց կուլտուրան պեն հասկացալում։ Էլի կքինաք նման մրցույթների, բայց։ Իհարկե։ Հա։ Իրանք ուժը պատրաստ։ Ուժը պատրաստ են, սպասում ենք հաջորդ նորությանը։ Մենք վենց սկսեց ծրագրավորել։ Բացի Արմենկից եւ Վիլենից Իլալյան Միխայել Ամբարձումովն ալ մեր ակարդեոնիստը, որ էլի առաջի տեղն ա գրավել, դաշնակահարները Վլադիմիր Գալստյանն ա, առաջի տեղ, Սրբուհի Սարգսյանը երրորդ տեղն ա, մեր ամենապուճուր մասնակիցն ա, եւ վոկալիստն ա, Արման Սաֆարյան, առաջի տեղ, որը հայրենի իմ տունն եք տարալ, մեկ է Վլադիմիր Մանասյան, Դլեյաման, էլի առաջի տեղ։ Իմիջիայլոց էս ժյուրիին վեր արդեն աբսուրդային ելալ ա, ասում ա, ես ամենաշատը ողջունալ եմ նա, վեր դուք ձեր հայկականն եք բերել։ Դա էլ ա ինձ սկզբից վեր մեր խմբում աբսուրդ վեր պիտի քինայ քննարկել, ախպերս ասում ա, ты рискуешь армянский պենել, հայկական նստելի տանը ռիսկավատ ես անում, կարող ա ստեղ ընդունի մեջ, ասում, թո եթե դրա հետ չընդունի, թո ընդունի մեջ, բայց ես մեր հայկական ընդունական։ Մենք հորովել ենք տարալ, Դելեաման ենք տարալ, մի խոսքով Արցախյան այդ պենը անպայման պահվալ, էլի արդեն։ Շատ լավ։ Եվ ընդհանուր դի այդ կայած այդ մրցույթի մասով կա ինչ-որ մի հատ հատված, մի կարևոր կետ, վեր պիտի անդրադառնայինք, բայց այս պահին խոսեցինք վեճ դրա մասին։ Իհարկե, ես նախ եւ առաջ ըսլականում վեր հուվամս ֆինանս այդ քյոմ օգնալ Եվ նաև առիթը օգտագործինք մեր շնորհակալությունը, չէ, շնորհակալությունը հայտնելու, բայց ասին վեր կազմակերպանք էլի իմ ինիցիատիվա սա էլա, բացի նրանից վեր ասամ հսնում ենք Սանկտ Պետերբուրգ, մենակ մրցույթով չբավարարվենք եւ կազմակերպինք համերգ հայկական եկեղեցի, Սուրբ Եկատերինայի այդ եկեղեցու բակում, կողքը գաստիվոյ դոմ այլալ, մեստեղ են տեղավորալ ու կից տրան մի հատ համերգային իրանց դահլիճոնին, այդ դահլիճումը համայնքի հետի, հայ համայնքի հետի կազմակերպվալ ա համերգ։ Շատ ջերմ եմ ընդունալ ու մենք վերջումը Արցախ երգավեր պրծալык դրոշը բարձրացրալ, սաղ հուզվալն ու Անգամ շատ էլ հուզիչ իրոք այդ պահը վեր Պետերբուրգում մեր դրոշը պիտի սրալանք դա։ Այդ շատ լավ է վեր հսցրալք նաև մրցույթին զուգահեռ նման համերգային երեկո ապահովիկ, որովհետև մրցույթը մրցույթ, բայց համայնքին հետ երկին էլի Գյումրին շատ հաճելի։ Այնքան էլ մեր գրաֆիկը շատ սուղ վեր, համերգը պրծալանք վաստվալ մի կուճիր հաց կերալ ու վաստվալ գալա համերգը։ Այդ գալա համերգից մինչ մի օր առաջ ծնողները բեներ կիրում են, դասատուները հինչում նա հունց ա, խեյա, մուք էլ ուժը գիտում չում հունց տրամադրին, որովհետև ասում խոխեք, սա մեր հաղթանակն է, անգամ եթե տեղ չգրավինք, вообще էլ աննեղվիկ վեճ ու вообще էլ պենչան։ Վեր ուժը տեսանք Վովկան կիրում ասում ա, ես մի պերում ասում էր, վեճ մի կեշում, վեճ մի տեղ չգրավել։ Լոխ կիրում ա, նորմալն է, վեճ ինչ խոխեք, դուք расстраиваться մեքինի, լոխ լավ ա, դուք վեր ուժը քեց հալա քաղաքը վայելեցիք, բայց վեր դուք Մի ժամից հետո արդյունքն են ասում ենք։ Արդյունքն են ասում ենք, սա Դա ամենամեծ հաղթանակն է, ամենամեծ ձեռքբերումը։ Եվ մեր շնորհակալության խոսքը մեր աջակիցներին, Ամենամեծ շնորհակալություն խոսքը ուզում հայտնիմ ֆոնդ Նաշը Դելա, մեր գործը, ղեկավար Արամ Դանիելյանին, որը մեզ այնտեղ հյուրասիրալ ա եւ հյուրընկալալ ա, ինքն ա անձամբ եկալ աերոպորտից մեզ դիմավորալ, մեզ տեղավորալ ա, այդ ամեն մի րոպե մեզ հետ են լավ, խոքե պադարկոցավ են հետ եկալ։ Ուզում շնորհակալություն հայտնիմ ֆոնդ Վիվա, Լիցե Տատյանա Օգանիսյան, որը մեր երկու տոմսն են ապահովել, Օլգա Հակոբյանին եմ ուզում շնորհակալություն հայտնիմ եւ ֆոնդ Սվիտոյ Կրեստ, Լիցե Դավիթ Աբրամյանը եւ Ամուր սահման տելեգրամային ալիքին, որտեղ իմ եղբայրս եւ իր ընկերներն են մեծ մեծ աջակցությունը իրանք են ցուցաբերել։ Բոլորին շատ շնորհակալություն ենք հայտնում եւ խորին շնորհակալ ենք եւ ես եւ մեր դասատուները եւ մեր երեխաները։ Շատ մեծ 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 օգնություն ալալ, մեծ աջակցություն ալալ, որովհետև ստրանա ոչ միայն այդ արվեստագետի, դպրոցի, կազմակերպության կայացման և շարունակական կյանքի մեջ ենք ներդրում ունենում, այլ նաև մեր պատանիներին վեր հնարավորություն ունենան նաև իրանց տաղանդը Հայաստանի սահմաններից դուրս ներկայացնելի։ Զարա Ռոբերտովնան գլխավոր խոսքը որպես շնորհակալության երախտիքի ասից, բայց նաև ուզում վեր և Վիլենը և Արմինեն առանձին իրանց խոսքում դիմին պատանիներին, երիտասարդներին, ծեր հասակակիցներին, ինչ ունի իրանց ըսելի սոր եթերից, տակինի ոգևորության խոսք, տակինի կարճ զրույց մեր էկրանից։ Ինչ կասեք, նո, այս անգամ Արմինեից սկսենք։ Չէ, Վիլենից։ Վիլենից, լավ, ուրեմն Վիլենը որպես այդ ուրան կերպարի համահունչ տղամարդ տեղը սկզբից օզից զիջի, բայց դե Վիլեն, լավ, սկզբից դու սկսե։ Դե խոսքերս ինչքան սովորական լինի, ուզում փոխորձը ասին վեր, այդ սա հաջողությունեն կախված է պարապվելուց, պիտի պարապվիս, ամեն գործը, սպորտը, երաժշտությունը պիտի պարապվիս, շատ պարապվիս ու երկարիս հասնիս մեծ հաջողությունների։ Ես պարապվել եմ այդքան, պապուս էլ շնորհակալություն, դասատուիս էլ, Իննա Գասպարյանին շատ մեծ շնորհակալություն, որ ինձ այսքան օգնալ ա, կողքիս ա ելալ, համ ֆիզիկապես, համ հոգեպես ինձ շատ օգնալ ա։ Մասնագիտական մեծ աջակցություն ունեցավ։ Մեծ աջակցություն, հա։ Ապրիս, միշտ պարապվել, միշտ գործանել, Վիլենին կարևոր խոսքը։ Ձեզ շնորհակալություն, որ հազդվում չեք, այս իրավիճակում էլ էլի հազդվում չեք։ Ու վստահ լինել ամենակարևորը։ Եթե վստահ չես լինում, ինչքան ում պարապվե, դա օգուտ չի տամ։ Պիտի վստահ լինես ուժերիդ։ Վստահությունը պիտի լինի բան։ Արմինե։ Էլի պարապվելը, վստահ քինակ, ոչ թե ասիկ չէ, ես ուզում չունկյամ, հետո քեզ համոզին, դի հնարավորությունը, եթե տաման, պիտի օգտվիս, քինաս առաջ փորձիս, ու ես էլ կոզիմին դասատվիս շնորհակալություն հայտնիմ, օնլայն պարապելու ընթացքում ունք Բուդապեշտից Հայաստան պարապունք հայլել օնլայն մրցույթին հետև։ Էլի ֆիզիկապես, համ հոգեպես ինձ նտայլել։ Շատ լավ։ Եվ մեր զրույցը եզրափակելուց նաև Զար Ռոբերտովնա կուզենային, ինչու՞ չէ, մի կուճր անդրադառնանք Ստեփանակերտի Կոմիտասի մշակույթի կենտրոնի գործունեությանը և այն ամենակարևոր ու առաջնային ինչ վեր խնդիրներ կան, վեր սոր կարե դա մեծ խնդիր հանդիսանա այս կենտրոնի գործը շարունակելուն։ Առաջին մեծ խնդիրը այն ա, որ տարածք չունենք, ամեն անգամ ինչ որ մի խոչընդոտ դուշկյան մեր տարածքը ոնց как будто տամն ու ինչ որ մի բենադուշկյան վեր տարածքը ստացվում չի քինակ դե, բայց ու ամեն այդ չեյավ մենք ավելի ենք ուժեղանում ու ավելի ենք հասկանում, որ պիտի առաջ գնանք ու պիտի չի հանձնվենք։ Ամենամեծ մեր նպատակը այն ա, որ պահպանենք մեր դպրոցի անունը, հենց հասարակական կազմակերպությունը դիել գրանցանում Ստեփանակերտի Կոմիտասի անվան մշակույթի կենտրոն, որպեսզի էքյուտ շատ հիշտ մուք նորից վերաանվինք դպրոց երաժշտական ու ուզում ենք մեր բարբառը, մեր արվեստը, մեր մշակույթը սրանար մեկ պահպանենք։ Ու մեր խոխորցը յուր կողք է պահենք։ Ինչքան շատ մուք անդամ ունենանք, իրենք շրջանավարտն են, բայց դե կապ չունեն։ Մեր դպրոցի սաներին բոլորին մենք ընդունում ենք, կապ չունեն, սոր օնլայն ենք, կոնտրել ավենք, թա հունց պարապվում, դա այդ դիժերություններ մեր, դա մեր կուխնյան ամուք դա տեսնում։ Սոր մուք դուսունք կամ մուք հաղթում ենք, մուք նահաշենք տան վեր մուք կանք։ Կեցեք, շնորհակալություն և մխելը հաջողություններում ցանկանում, շարունակի այդ նույն տրամադրվածությամբ էլ ձեր գործունեությունը ապրիք։ Ասես դի, սիրելի հեռուստադիտողներ, շատ ողջունելի է, երբ որ մեր պատանիները, երիտասարդները իրենց ուսուցիչների առաջնորդությամբ, նաև Հայաստանի Հանրապետությունից դուրս մեծ պատվով ու տաղանդով ներկայացնում են հայկական դրոշը, հայ արվեստը, այդ թվում նաև արցախյան տարբերվող խոսքը, երգն ու պարը։ Պարլույս Հայաստան։